Աստոցերդած փառք ուդանք այս քերեցի գարիտին համար գողջուն եմ ցես փոլորդ մեր սիրել բրչի դերիսուսյաննով եւ անոնք որոնք մեզ գունգընտրեն համացանցի միջոցով այս պահը մեզի համար թանկագին պահ է արժեքավոր է որտեւ դերիսուս մեզի հետ ներկա է իր խոստման համացայն եկած ենք մեր դերը բաշտելու եւ անոր խոսքը լսելու Եկեք սկսենք մեր աշտամունքը երկելով 371-րդ երկը 371 Վերջին դունը ոտքի վրա պիտի երկենք 371 Սիրելի հայրը, սրդաց փառք ուդանք քեզի, որ այս առիթը մեզի անգամ եղը շնորեցիր, փառք ուդանք բոլոր առիթների որդություներու, շնորհներու համար, որոնք գվայելենք դեր այս չար աշխարի մեջ, այո դեր շնորհակալ ենք, որ դու մեր մտքերը և սրդերը լուսավորած ես, Փառք ուդանք, որ դու սքանչելի քո ձեր գադարած ես ու կգադարես մեր կյանքերում մեջ։ Շնորհակալ ենք, որ քեզի մեզ հիանալի դեր ունինք, որ մեր մեջ գաբրի և մեր միջոցով սքանչելի քո ձեր գնե։ Գխոնարինք քո առջևդ, եկած ենք քեզ բաշտելու և մեր սրդին քո հունագությունը հայտնելու։ Քանզի արժանի ես ամեն բաշտամունքի բադիվի և դրբակության։ Այո դեր քեզի պես դեր չգա, քեզ մե ուրիշ ասված չգա, դու սքանչելի ես քո խոսքերուդ մեջ, քո գործերուդ մեջ, քո ծրագիրներուդ մեջ, որոնք բոլորը բարի են մեզի համար, անոր համար դեր եկած ենք մեր սրդին երախտագիտությունը հայտնելու, ուստի ընդունե մեր պաշտամունքը այս առավոտ, Եվ պատրաստ ես մեր սրդերը, մտքերը, որպեսզի այն ճշմարտությունները, որ կուզես մեզի փոխանցել, լավ հասկանանք, և դեր այսօր անգամ ևս նորոգված, զորացած, քաչալերված, մխիթարված մեր դուները վերադարձանք, ապրելով այն կյանքը, որուն համար կանչված ենք։ Դեր որքանալ փառք տանք, դագավին քիչ է, օգնե մեզի, որ ամեն օր մեր նշանապանը ըլլա դեր ինչ կուզես որնեմ, գաղոթենք ով դեր, որ հոգիտ կործ է մեր մեջ,
այս արավոտ եւ ամենադեն մինչ կուկալուստդ կմոդենա ըսկաստ եւ բադրաստ լանք ուղիղ սրդով քեզի հետ քալենք եւ օրեոր քեզի նմանինք դեր շնորհակալ եք նաեւ խոսքի համար սուրբ հոգուն փնագության համար մեր սրդերու մեջ եւ գուզենք որով դեր քո հոգիդ մեր մեջ կորձե այս հավատքով եկած ենք Եվ նաև դեր եկած եք մեր խնդրանքները քեզի ներկայացնելու նյութեր ունինք որ մեր սրդերու վրա ձանրացած են միապերան գաղոթենք մեր բոլոր նյութերուն համար շնորհացքային արչև գբերենք ըլլանանոք հիվանդներ ըլլա սկավորներ մանավանդ հիշեսանոք որոնք հադուկ նեղություններով մեջ է գանցնին բոլորի մոտ ըլլաս եւ դեր բոլորին քաչալերես ջամփորթող Սիրելիները հիշես, անոցե դլաս։ Եվ դեր անոնք, որոնք մեզ գունգընթրեն, եթե հիվանդներ կան, որոնք մեզ գունգընթրեն, մասնավոր անոնց համար ալ գաղոթենք, որ քու բժշկարար ձեռքդ բոլորին տպչի։ Այո դեր, թուն ամեն բանի կարող ես, եւ այսօր մենք կասկած չունինք։ Քեզի գանցնենք մեր բոլոր սիրելիները, որոնք դեր գդարաբին ֆիզիկապես։ Որոնք դեր քեզի ալ սիրելի են, այցելես եւ բժշկես։ Հիշես մեր հայրենիքը դեր, մեր ղեկավարները հիշես։ Իմաստությունովդ օժդես, որպեսզի դեր անոնք կուգամքիդ համաձայն շարժին, իմաստությամբ շարժին, որպեսզի գարենան դեր շիդակ որոշում վերարդեր։ Մեր հույսը եւ լույսը թունես դեր, քեզի կհանցնենք մեր ժողովուրդը։ Հիշես նաեւ Բոլոր եկեղեցիները այս պահուս որ քեզ գբաշտեն բոլորն ալ օրհնես խոսքիդ մատակարարությունը շինություն եւ փրկությունը լա բոլորին Փառքի համար գխտրենք Հիսուսի անունով ամեն Աստծո սրբազան խոսքեմ պիտի գարթամ Թադավորած քրկին 7-րդ գլուխին 9-14 համարները Թադավորած 7-ը Ինեն 14 Եվ նույն քիշերը դեր անորը սավ ոտք ելիր ու ասկե փանագի իջիր քանզի զանիգա քուցերքդ մատնեցի Եվ եթե թուն իջնելու գվախնաս նախ թուն քուձարայի փուրայի հետ փանագի իջիր Եվ թեպի եւ պիտի լսես թե անոնք ինչ կխոսին անգեդև քուցերքերդ պիտի ուժովնան որպեսի փանագը իջնես ուստի ինք եւ իր ձարան փուրա փանագին մեջ մեջի քունթերուն ձայերը իջան ու մատյան եւ ամաղեկ ու բոլոր արևելցիները մարախներու պես բազմության փովիդի մեջ բարգեր էին եւ անոնց ուղդերը անթիվ էին ու ձովուն եզերքը եղող ավազին չափ շատ էին Եվ քեթեյոն հոն երթալով լսեց որ մարդ մը իր ընկերին երազմը գբատմեր ու գսեր Ես երազմը դեսա եւ ահա քարեղեն հաց մը թեպի մատյամ ու փանագը գկլորվեր Եվ վրանին հասնելով զանիգա զարգավ որ ինգավ ու քլխի վար թարցուց Եվ վրանը ինգավ ու անոր ընկերը բադասխան դվավ եւ սավ Ադիգա ուրիշ բան չէ, բայց միայն Իսրայելացի Հովասի որդվույն Քեթեյոնի սուրը։ Ասված Մատյամը ու բոլոր բանագը անոր ցերքը մատներ է։ Անցյալ գիրագի Քեթեյոնի մասին խորհրդածեցինք եւ երկու գետեր շեշտեցինք։ Ասված իր ժողովուրդը պատճած էր զանոնք մատյանացիներուն ցերքը հանցնելով Այդ պատիժը կգարթանք 7 դարի դևեց 7 դարի բավական նեղություններ քաշեցին իրենց թշնամիներեն Այդ միջոցին Ասված գտեսնե անցմը որ ժողովրդին դխուր վիճակը դեսնելով գմդահոգվեր եւ իր միտքը գսպաղեցներ ըսելով թե ասոր վերջի ինչ պիտի լա
Ինչու համար այս բոլորը մեր գլուխին եկան։ Ուր է այն ասվածը, որ մասին մենք կլսենք անոր հրաշները, որ մեր հայրերը գբատմեն եւ գմդահոգվեր քեթեյոն։ Այդ անձը, ինչպես ասի Հովասի որդին քեթեյոններ, որում մեջ ասված նաեւ հավատք տեսավ ու որոշեց ձայն միջոց գործածել իր ժողովուրդը մատյանացիներու ցերքեն ազատելու։ Սակայն առաջ, որ այս երդասարդին կործ հանցնելը, դերը տեսավ, թե այն գարկ մը թասեր շորվելու էր, որոնց մասին պիտի խոսիմ այսօր։ Քեթեյոնի սորված թասերը մենք ալ հոժարելու ենք սորվելու, անոր համար ալ քրվեցան, որպեսի սորվինք, ոչ թե պատմություն բգարթանք և վերջ։ Առաքյալը գսե, ինչ որ առաջ մնե քրվեցավ, մեր սորվելուն համար քրվեցավ, Հռոմեացի 15:4։ Եվ եթե Քեթեյոնի նման անգերց ու խոնար սիրտ ունենանք, Աստուծո հոգին պիտի կործե մեր մեջ և միջոցով։ Ցավալի երևույթը այն է, թե հավատացյալներուն մեծամասնությունը իրենց միտքը չեն սպաղեցներ իրենց հոգևոր փարորության համար։ Իրենց անձերուն վրա աշխատել է թատրած են և ուրիշներուն վրա գաշխատին։ Ուրիշները սրպակրել գուզեն։ Ուրիշներուն փոխել և իրենք նույնը մնալ։ Շատ մկարոզիչներ այս ծուղակի մեջ կգտնվին։ Այնպես մգխոսին, որպես թե Սուպերմեն են իրենք և Աստուծո մի հայտնություններ կստանան, ասված իրենց կխոսի, հադուկ բարքևներով օժտված են, ուստի փոխվելու, քեշ փնավորությունները ցերբազատվելու և Հիսուսի նմանելու գարիքը չունին։ Հաբա զիրենք մդիկ ընողները պետք է փոխվին։ Այս ըմբռնումը քրիստոնեական չէ և ողջամիտ վարդապետության հակառակ է։ Հիմա գուզեմ ձեր ուշադրությանը անցնել և խոսիլ այն թասերուն վրայով, որ Քեթեյոն պետք էր սորվեր, պատերազմի երթալ է առաջ։ Առաջին, պետք էր սորվեր, թե ինք փամը չէ։ Այսինքն, ինք անգարող և անզոր է թշնամիներուն հաղթելու, ուստի ամենագարողին գարիքը ունի։ Ինեն 14-ի մեջ կգարտանք ասիգա, անգամ եվս գարտանք։ Երազմը գտեսնե, ժամանակը ձախուարնելու համար, ձեր դուները բոլոր գլուխը գարտացեք, երազմը գտեսնե, և երազը գպատմե բարեկամին, գսե անիգա քարեղեն հաց է Քեթեյոնին համար, դերոջը սուրը, Աստուծո սուրը եղավ։ Քեթեյոն հոն քարեղեն հացի նման ծվեցավ։ Քարին հացապույսերու ընտանիքի պատկանո արմդիկ մնե, ամենա աժան հացներ, որ բաղեստինի մեջ գգործած էին։ Եվ այդ հացը մինչև իսկ անասուններուն ալ գուդային։ Սակայն քարեղեն հացը Քեթեյոնի սուրը գոչվեցավ։ Քարեղեն հացը դերոջը ցերքի մեջ սուրմը եղավ։ Ոչինչ ըլլալու քիդակցություն ունեցող Քեթեյոն Աստուծո ցերքի մեջ գդրիչ և զորավոր եղավ։ Ինչպես որ գարտացին։ Բողոս հարակյալ եվս սորված էր, թե ինք պամբը չեր։ Եվ այս տասը շատ դժվար է սորվիլ, մարդը չն թունիր, ինչ կսես, ես պամբը չեմ, ես կիտեսով եմ։ Մարդիկ իրենց եսին քերին թարցած են, ձարան թարցած են։ Բողոս հարակյալ եվս սորված էր, թե ինք պամ մչեր և գսե, երբ ես դգար եմ, այն ադեն զորավոր եմ, անոր համար, որ իր շնորքը հերիք է ինձի։ Այսինքն, երբ
Գզգամ թե ես առանց Աստուծո շնորհքին դգար ու անզոր եմ, այն ադեն շնորհքի իր զորությամբ մեջս եւ միջոցավս պիտի գործե։ Բայց հարցը ոչինչ ըլլալու գիտակցությունը ընդունինն է։ Երանի թե գիտակցություն ունենաս եւ համոզվիս թե առանց Աստուծո շնորհքին ոչինչես։ Եվ եթե լավ հատկություն ունիս մեջդ, եթե անոր շնորհքին վերակրե, ոչ թե քու մեջդ է Աստուծո շնորհքն։ Դավիթ այս գիտակցությամբ կսե, մարդը ինչ է որ զանիգա գիշես, կամ մարդու որդին որուն անոր այցելություն գնես, 8-4։ Երկրորդ տասը զոր պետք էր սորվեր, ինք մնացյալներեն ավելի զորավոր մեկը չէր, ինք մնացյալներեն ավելի լավ մեկը չէր։ 22,000 վախկոտ ժողովրդին հետ ինքնալ վախցավ, 10-րդ համար։ Եվ եթե տուն ասված կսե, Գեդեոնի, եւ եթե տուն իջնելու գվախնաս, նախ տուն քու ձարայիդ փուրայի հետ բանակի իջիր։ Գեդեոն բատկամ հասկացավ, ընդունեց, խոնարեցավ, ուստի ինք եւ իր ձարամփուրը բանակին մեջի հունթերուն ձայրը իջան, 11-րդ համարի մեջ։ Ինքզին չզադեց մույսերեն, չսավ ես անոցմե լավ եմ, քաչ եմ, ամոցեզի վախկոտներ, թուք վախկոտներ եք, ուրեցեր հավատքը, ըզգաց եւ հասկացավ, թե դերը քիցավ, թե ինքալ վախկոտ է, անոր համար սավ, եթե գվախնաս, որտեւ գվախնար, փուրան հետը դիչեց ուր ձարան եւ պատկամը ընդունեց։ Այստեղ սիրելիներ, քրիստոնեության մեջ ամենա էական գետը մեր առջև գտնվի, որ հետևյալ։ Երբ դերը ոևէ միջոցով պատկամը կփոխանցե քեզի, մեզի, մեր սխալ վիճակը ցուցունելով, ընդունինք։ Որովհետև այդ պատկամին յեդին Աստուծո բարի ծրագիրները կա։ Մի մոր Աստուծո բարի ծրագիրները կա։ Այդ ծրագիրին կործաթրվիլը գաղյալ է մեր թիրքորոշումեն։ Հավադանք, որ անոր պատկամը մեր բարիքին ուրախությանը, երջանկությանը եւ ապահովությանը համար է եւ ոչ թե մեզ վշտացնելու համար։ Մեր հաշվին չկար մերժել Աստուծո կողմը եկած պատկանները։ Գեդեոնի եւ ժողովրդին բարակային պատկանը ժխտական էր։ Ժխտական էր։ Դերը գսե, թուք վախցակ եւ իմ խոսքս մտիկ չրիկ։ Գեդեոն ընդունեց, ըսավ, այո դեր, մենք վախցանք, մենք քո խոսքդ մտիկ չրինք, ընդունեց։ Թե ասված ինչպեսի պատկան պիտի փոխանցե մեր սրդին վիճակեն գաղյալը, եւ այսօր ամար փառք կուտանք, որ ասված յուրաքանչյուրի սիրտը քիդե եւ անոր համեմատ պատկան կուտա։ Ան քիդե մեր փափակները, մեր մտքի մեջ եղող ըսպաղումները, ինչպես տեսավ Գեդեոնի մեջ, որան մտահոգված էր, ինչու այս բաներ մեր գլուխ եկան, արդյոք ես ալ հանցավոր եմ, եւ հավատաց, որ ասված գրնա գացությունը փոխել։ Երբ Դավիթ մեղանչեց, գիշեք, դերը Նաթան մարգարեի միջոցով անոր պատկանը փոխանցեց, Դավիթ ընդունեց, ուրիշները չմեղադրեց, ընդունեց, ասավ, ես մեղ կործեցի, Աստծո պատկանը ընդունեց։ Եվ 51-րդ ցաղմոսացը անոր խոնարհության եւ խոստովանության արդահայտություններն են։
Այսօրվան հավատացյալները երբ մեղան չեն, մասնակեդ են պատճառաբանություններու ցակ մշինելու եւ ուրիշները մեղադրելու։ Ու մասնակեդ է, մասնակեդ։ Հանճար գթարնան, խելացի գլնան։ Իր հանցանքը վրա են ըսկեստիպ նման գհանե, ուրիշին գհակցնե։ Վարպետ է, մասնակեդ է։ Այս պատճառով աստուծո օրհնությունները ասպեսիներու են քաշված է։ Ժամանակն է, որ հավատացյալներ համոզվին, թե աստված խոնարհներուն շնորհ կուտա, իսկ հպարտներուն գհագարագի։ Այս ճշմարտությունը որքան շուտ հասկնանք և ընդունինք, այդքան լավ պիտի ըլլա մեզի, որպես անհատ, որպես ընտանիք և որպես եկեղեցի։ Երրորդ տասը սորված էր աստուծո ցայնը լսել։ Ժամանակը քիշեր էր, երբ դերը անորը սավ ոտքի ելիր ու ասկե բանակի իջիր։ Այլ խոսքով քորձի լուծվե և քաչասիրտ ելիր, բանակի իջիր։ Դերը հաճախ քիշերները գխոսի, հանդարտ բահերուն մեջ։ Սամուել Մանուկինալ պատանին քիշեր էր, երբ խոսեցավ։ Աշակերտներն ալ իրենց մեծ թասերը քիշերները սորվեցան, ձովուն վրա, ցամաքի վրա, ինչպեսի բարակայի մեջ ալ գտնվինք, մենք պետք ունինք ամենադեն աստուծո ցայնը լսելու, լսելու բաց ականջներով և մշակված սրտով, այսինքն սիրտը, որ պատրաստ է խոսքը ընդունելու։ Աստուծո ցայնը լսելու ենք անոր միտքը հասկանալու և հնազանդելու նպատակով։ Եվ չնմանինք անոնց, որոնք աստուծո խելք կուտան։ Եվ ուզեն լսել ինչ որ իրենց ականջներուն հաջելի գտվի։ Հապա Սամուելի նման ասենք, խոսեդեր, քանզի քուձարատ մտիկ կնե։ Եվ դարսոցի սողոսի նման ասենք, դեր ինչ կուզես որ ընեմ։ Թադավորած 7-րդ գլուխի մեջ Քեթեոնի դարած հաղթությունը նկարագրված է, իսկ 6-րդ գլուխի մեջ հաղթանակեն առաջ պետք եղած պատրաստությունները։ Թշնամին հաղթելու համար Քեթեոն կարևոր քործնական քայլ արավ, զոր գարժե անդրադառնալ 6:25-ի մեջ։ Գսե, եւ այն քիշերը դեր անորը սավ, քուհորդ զվարագը 7 դարեգան 1-րդ զվարագը ար, եւ քուհորդ ունեցած փահաղի սեղանը փլցուր, ու քովի աստարով թե գդրե։ Թուրին կործ մներ այս, հորը և ժողովուրդին հետ քեշ պիտլար։ Թուն գուզես քեշը լալ ոյ է մեգունետ։ Չէ, չէ, խելացի եղիր, ամենուն հետ լավ կնա։ Թուրին կործ էր, ասված կբան չէ։ Քեթեոնի հայրը պահաղը կբաշտեր։ Եվ դերը գսե պահաղի և աստարովթի, պահաղին գինն է, աս երկու զույգ չասվացներն են, սեղանը գոդրե, գործան է գսե։ Գրնակ երևակայել Քեթեոնի թժվար բարական, աստուծմե ըստացած բատվերը հորը գամքին հակարակ էր։ Եթե երկնավոր հոր հնազանդի, իր երկրավոր հայրը պիտի վշտացներ։ Ինչ ընդրությունն էր, թունը լայր ինչ պիտի դնեիր, զասված ուրախացներ, թե իր հայրը, զասված հաջեցնել, թե մարդիկ։ Այս հարցումին Պետրոս և Պողոս առաքյալները կպատասխանեն։ Պետրոս գրոնական իշխանություններու կողմից ցերպակալված էր,
նաև ուրիշ եղբայրներ փանդը թրին։ Դերո չորեշտագը փանդին թրները բացավ, ազատ արձակվեցան, ետ դաջարկացին և աստո խոսքը գխոսեին։ Գրոնական իշխանությունները մարդ կրգեցին փանդը, որպեսի պերեն և ըսպարնալի կնեն, ըստ իրենց խելքերնին կլուխնին պերեն։ Կացին սպասավորները դեսան, որ պանդը չէ, դաջարի մեջ կխոսին, պրնեցին ադյանին արջև պերին և ասին, ձեզի քանի անգամ սպարնացինք, պանդ տրինք ձեզի, որ այս անունով, Հիսուսի անունով մեր մնալ չխոսիք, ինչ պատասխանեց Պետրոս, ավելի Աստուծո հնազանդիլ պետք է, քան թե մարդոց։ Արավել Աստուծո հնազանդիլ պետք է։ Իսկ Պողոս հարակյալ գսե, քանզի հիմա մարդիկ կհաջեցնեմ, թե զասված, կամ մարդոց հաջելի լալ կփնտրեմ, լավ լսե, չեմ կիրերը, թե քարոզիչներ մեզ գուն կընտրեն, քանզի եթե ես տագավին մարդոց հաջելի ըլլայի, ալ Քրիստոսի ձարը չեմ, չեի ըլլար։ Քանզի եթե ես մարդոց հաջելի ըլլայի, ալ Քրիստոսի ձարը չեի ըլլար։ Արդյոք ինչ պիտի ըլլար քո թիրքդ, եթե դերը քեզ մեջ փամը բահանչեր, և թուն ուզեիր կործադրել, քիտնալով, որ ուրիշներ պիտի վշտացնես։ Մեր հավատքի կյանքի մեջ ընդրություններ ու արջև կգտնվինք։ Եթե Աստուծո ուզածը կատարենք, ուրիշներ պիտի վշտանան։ Եվ մենք շատ լավ գիտենք, թե ուրիշներ պիտի վշտանան։ Բայց եւ այնպես, գնդրենք մարդոց չվշտացնելը, անոնց հաջո ըլլալը։ Նկատեցեք, որ Քեթեոնի դժվարությունը իր հորը հետ է, ոչ թե թուրսեն բարեկամի հետ, իր հորը հետ է։ Երբ հայրը իր որդին քրիստոնեական սկզբունքներուն հագարակ բաներ բահանչե, այսպեսի բարականերու մեջ խելացի կդառնանք, Սուրբ Գիրքեն համարներ ալ կբերենք, բադվեք ու հայրը դու մայրդ, քրված է։ Հայա, անշուշտ, գիտենք ինչպես համարներ կբերենք, որպեսի մեր համոզումը հաստատենք, ինչպես ժամանակին քյուղացիմը իր էշը կգործացնե, և բադվելի և քահանան գերտան, որ մխիթարեն և գսեն, հոչ հոգմին էր, մենք քո էշը պիտի գտնենք։ Եվ գերտան, այս ձեր մարդը գսե, ով ասված, հաճիս, անպես փամը ըրևոր, իմ էշս քահանան գտնե, բադվելին չգտնե, որտեղ եթե բադվելին գտնե, Սուրբ Գիրքեն համարը պիտի առնե, էշս ցերկես պիտի առնե, համարը պիտի բերե, էշը իմ էշս իրը պիտի դնե։ Գիտեք ինչ մարդիկ կան, 60 կան, Սուրբ Գիրքեն համարներ, քրված է, քրված է, քո հայրը դու մայրը պատվես, բայց եթե հայրը մայրը քրիստոնեական սկզբունքներուն հագարակ բաներ խոսին, այնադեն ինչ պիտի դնես։ Քեթեոն շատ դժվար բարակային տակ կգտնի, բայց գործանեց, փահաղի սեղանն ալ, աստարոտի սեղանն ալ գդոր գդոր ըրավ։ Երկու գեդեր ևս կուզեմ վերառնել և վերջացնել մեր նյութը։ Առաջինը 7-րդ գլուխին 1-ին 7-ը համարներում մեջ արձանագրված է. Դերը Քեթեոնի հետ եղող ժողովրդին թիվին համբրանքին ագնարգելով գսե, որ շատ է, այդ թիվը շատ է։ 7-րդ համարը գարտամ, 2-ին 7-ը գարտամ, ուրեմն, և դերը սավ Քեթեոնի, քեզի հետ եղող ժողովուրդը շատ է, չեմ ուզեր Մատյամ անոն ցերկը դալ, չլա, որ Իսրայելը ինձիթեն բարձենա ու սեթե իմ ցերկերս զիս ազատեց։ Ուստի հիմա քարոզ գարտալ դաս, որբեսի ժողովուրդը լսե և ուսես, ով որ վադասիրտ ու երկչոտ է թող ետ թարնա, և շուտով
kağıt lernen yerta. Yev joğovurten 22000 hoki yettartsan. U 10000 mnatsin. Yev deresav keteoni joğovurt dagavi şade. Çurinkovi çetur zanong u hon kezi amar zanong portsem. Yev voru amar kezi esem te adiga kezi het yerta aniga kezi het tog yerta. U voru amar kezi esem te adiga kezi het çerta Aniga toğçerta. Usti joğovurtu çurinkovi çetsuz. Yev dere keteyon esav. O vor şuni lapelun bez çura lezvov lape zaniga zat gaynetsiniz. O vor xmelu amar ir zungerun vradzeri zaniga zat gaynetsiniz. Yev tserke perana danelov lapoğnerun tivı yerek hayrur marter. Եվ բոլոր մնացած ժողովուրդը իրենց ձունգերով վրա զրացան չուր խմելու համար։ Եվ դերը քեթեոնը սավ այն 300 մարդոցմով, որոնք չուրը լապեցին, ցեզ պիտի ազատեմ։ Դուն ղրգավողները կուսեմ ներգայացնել անոնց, որոնք Աստուծո խոստումին չեն հավատար, որովհետև գարտացինք վադասիրտներ ու երկչոտներ։ Եվ թշպախտապար մեծամասնությունն էին, 22000։ Ասոնք անօգուտ էին եւ մնացյալ զորավորներուն եւ քաչերուն արչեւ արքելքներ ստեղծողներ։ Փոլորնալդուն 22000-ը դուն ղրգվեցան, քանի մնացին 10000։ Դերը դեսա, որ այս թիվին մեջալ մարդիկ գային, որոնք դուն պետք էր երթային։ Եվ քեթեոնի նշանը դավ ինչպես որ գարտացինք, անոնք որ չուրը շունի լապելուն բես լեզվովը լապե մեկոմ պիտի տնես։ Եվ այդ ցևով չուր խմողներուն թիվը 300 մարդ էր։ Մնացյալ 9700-ն ալ դուն ղրգվեցան։ Միայն 300 մարդոցմով մարդով քեթեոն պիտի պատերազմեր։ Թշնամին զորքը 135000 մարզված այր մարդիկ արթիական զենքերով այդադեն։ Իսկ Աստուծո ընդրած մարդիկը 300 հոգի, որոնց զենքերն էին փողեր, բարապ սափորներ եւ չահեր։ Ինչ է հոգևոր տասը։ Նախ կուզեմ հարցում ուղել։ Դու որ խումբին պիտի ուզեիր, որ խումբի մեջ պիտի ուզեիր ըլլալ։ Դուն ղրգվողներուն, թե պատերազմի ղրգվողներուն։ Որոնց մեջ պիտի ուզեիր ըլլալ։ Շադերուն, թե քիչերուն։ Մեր սորվելիք տասը հետևյալն է։ Ասված մեծ կործեր գադարելու համար շատ մարդոց պետք չունի, հաբա որակավոր մարդոց պետք ունի։ Ով է որակավոր մարդը, որակավոր մարդը խոնար մարդն է, Աստուծո սրդին համեմած մարդն է, որակավոր մարդը Աստուծո գամքով հետաքրքրվող մարդն է, հոգևոր եւ աստվածային ճշմարտություններով վրայով միտքը սպաղեցնող մարդն է, որակավոր մարդը անևոր պատրաստ է Աստուծո ուզածը գադարել։ Գուզես գփափակիս թունալ այսպեսի որակավոր անցմը ըլլալ։ Երանի թե պատասխանդ այո ըլլա։ Վերջին թեպ մնալ հիշեմ եւ ասով փագեմ եւ տաս մքաղենք։ Այդալ 36-40 համարներն են։ 36-40 6-36-ն։ Եվ քեթեոն Աստուծոսավ, եթե ասածիդ պես Իսրայելի իմ ցերկովս ազատելու ես, ահա ես գալի մեջ փուրթի քզատը պիտի տնեմ։ Քզատը ոչխարի փուրթմն է, ոչխարի փուրթ, փամբագի նման։ Եթե միայն Քզատին վրա ցող ու փոլոր քետնի վրա չորությունը լա, այն ադեմ պիտի գիտնամ, որ ըսածիդ պես Իսրայելը իմ ցերկովս պիտի ազատես։
Եվ այնպես եղավ, վասնզի արավոտուն գանուխ ելավ, ու կզատը կամեց, եւ կզատեն ծողը հանեց, որ գոնք մը լեցուն չուր եղավ. Այն ադեն քեթեոն աստուծոսավ, քու պարգությունդ իմ վրաս չպորպոքի, ու միայն այս անգամ ալ խոսիմ, միայն այս անգամ կզատովը փորձեմ, հիմա միայն կզատին վրա չորություն ու բոլոր քեթնի վրա ծողը, եւ այն քիշեր ասված այնպես ըրավ. Ոմանք այս դեպքին կամ այս արարքին խորհրդապատկերներ կուտան, ինչպես միշտ անոնց սովորությունն է. Կզատը այս կխորհրդանշե, ծողը այդ կխորհրդանշե, գոնք մը լեցուն չուրը այդ կխորհրդանշե, չորությունը այս կխորհրդանշե, մինչև իսկ Եսավի մազերը որպես խորհրդապատկեր ներկայացնողներ կան. Սակայն եկեք ամենայն բարձությամբ տեսնենք քեթեոնի արարքը. Ան աստուծո մեջ նշան մը խնդրեց, որովհետև գուզեր վստահ ըլլալ, թե իր ստացած պատգամը հարազատ էր. Քեթեոն անգեղծ էր, զսված չէր փորձեր, բարձրապես գուզեր վստահ ըլլալ, թե զինք ղրգողը դերն է. Եվ ամենակետը տեսնելով անոր անգեղծ մտահոգությունը, անոր մագարտագին գիչնե ու գխոսի։ Այս դեպքի մեջ կտեսնենք մարդուն եւ աստուծո միջև եղած խոսակցության բարձրությունը եւ աստուծո մարդուն մագարտագին իջնելը։ Կարևորը անգեղծ եւ ուղիղ սիրտ ունենալ։ Եվ դերոջը հոգին քեթեոնի վրա հանգչեցավ։ Երանի թե մեզի համարալ նույնը ասվի յուրաքանչյուրիս, դերոջը հոգին իմ վրաս հանգչեցավ։ Թող դերը ձեզ օրհնե, եւ քեթեոնի նման այս օրինակները, որ մեր առջև թրված է, սորվինք, եթե դերը մեզի գուզե տասմը սորվեցնել, եւ պատրաստ լինք անոր ցայնը լսելու, իր փառքին համար, ամեն։ Վերջավորությամբ երգենք 17-րդ երգը, երգի 17-ը, եւ այս երգով Աբա աղոտկով մեր պատկանը պիտի փակենք։ Thank you.
Parkudan govder, voroder tun aşkar yegar, vorbesi mek gyank hunenang. Yev aveli gyank. Ays yergiri vra. Gyank mı vor kuanbanıt badiv gpere. Gyank mı vor bıtga pere. Şınoragal enk vor tun amme, miçotsner gkordadzer, vorbesi ait gyank abring. Parkudan der, kuhoskit hamar. Parkudan inch vor kervetsav. Մեր սորվելու համար քրվեցավ, քուձարաներու համար փառք կուտանք, անոց կյանքին համար, որ դեր օրինակ են մեր առջև, օգնե, որ դեր մենք գալ մեր հոգևոր կյանքին փառորությունով, մեր մտքերը սպաղեցնենք և ուզենք քեզի հաջելի կյանքեր ապրիլ, օգնե մեզի, որ դեր մեր կյանքի փոլոր բարականերու մեջ քեզի վստահենք, հավատանք, թե թուն դեր գրնաս բարակաները փոխել, հավատանք ու բարի ծրագիրներուդ, գնքես խոսքդ դեր Սուրբ Հոգևդ մեր սրտերու մեջ, որպեսզի խորհինք, մտածենք, դեղ գտնե մեր մեջ և բդուղդա, և այսպես երրորդությունը փառավորվի, գաղութեմ, որ դեր Ku partiler kırıt mezedilan, artsak esmez, ku xahut yapıt, parkit hamar, amen. Thank you.